Նորակառույց դարպասներից ներս ազդարարվում է խորհրդանշական օրը։ Անի համայնքի Ձիթանկով բնակավայրում այսօր տեղի ունեցան միանգամից մի քանի իրադարձություններ։ Համայնքի ղեկավար Արման Սարուբեկյանի գլխավորությամբ Հայաստանի, Վրաստանի, Ռուսաստանի եւ Արևելյան Եվրոպայի կաթողիկե հայոց առաջնորդ Գևորգ arczepiskopos Նորատունկյանի, ծնունդով Ձիթանկովցի բարերար Արագած Պապոյանի, գյուղի բնակիչների եւ հյուրերի մասնակցությամբ բացվեցին Մարիամ Աստվածածնի եւ Մեսրոպ Մաշտոցի արձանները։ Այնուհետև ներկաները 44-օրյա պատերազմի հերոսների հիշատակին նվիրված պուրակում ծաղիկներ խոնարհեցին հայրենիքի պաշտպանության համար զոհված Ձիթանկովցի տղաների հիշատակին։ Հաջորդիվ հանդիսավորությամբ բացվեց նաև Հիսուս Քրիստոսի արձանը, որը ևս համալրեց գյուղի նորաստեղծ հոգևոր խորհրդանիշները։ Բարերար համայնք համագործակցությունը շատ մեծ առավելություն ունի եւ շատ կարևոր դեր ունի համայնքի զարգացման համար, որ բարերարը համայնքի բնակիչը իր սերը, իր նվիրվածությունը ցուցաբերում է համայնքում, համայնքի աշխատանքները եւ համայնքի համար ավելի դյուրին եւ ավելի մեծ աշխատանքներ հնարավոր դառնում կատարել։ Այս նախաձեռնությունները կյանքի են կոչվել համայնք բարերար համագործակցության արդյունքում։ Ծնունդով Ձիթանկովից անեցի բարերար Անի համայնքի պատվավոր քաղաքացի Արագած Պապոյանը տարիներ շարունակ աջակցում է համայնքին ներդրումներ կատարելով ինչպես ենթակառուցվածքների, այնպես էլ հայրենի գյուղի զարգացման եւ շենացման ծրագրերում։ Յուրաքանչյուր հայ պարտական է իր հայրենիքի, իր հայրենի գյուղը, իր հայրենի ծննդավայրը չմոռանա։ Ես էլ ինչ հնարավորություն ունեմ, իմ հնարավորությունների չափով ուզում եմ մեր Հայաստանը, իմ գյուղը, ուզում եմ ծաղկի, բարգավաճի, դա մեր պարտականությունն է։ Արագած Պապոյանը ոչ միայն այսօրվա, այլ շարունակաբար արդեն մի քանի տարի է իր նախաձեռնություններով, իր նվիրվածությունով աչքի է ընկնում եւ ոչ միայն իր հայրենի գյուղում, նաեւ համայնքի կենտրոնում, Մարալի քաղաքում էլ ունի նախաձեռնություն արդեն կյանքի կոչած։ Անի համայնքի ղեկավար Արման Սարուբեկյանի խոսքով համայնքի եւ բարերարների միջև ձևավորված ամուր կապն արտահայտվում է հենց նման նախաձեռնություններով։ Նա ընդգծել է, որ համայնքի հանդեպ սերն ու պատասխանատվությունը լավագույնս դրսևորվում են գործով, իսկ նման ծրագրերը նպաստում են ոչ միայն բնակավայրի բարեկարգմանը, այլև հոգևոր ու ազգային արժեքների պահպանմանը։ Այս ֆոտոները մեր ու հետագա սերունդների համար կդառնան անգնահատելի մշակութային արժեքներ։ Բնակիչներն ու հյուրերը բարձր են գնահատել նախաձեռնությունը, նշելով, որ համայնքների զարգացման գործում պետության հետ մեկտեղ կարևոր է նաև համայնքից սերած մարդկանց մասնակցությունն ու աջակցությունը։ Շատ շնորհակալ ենք ամբողջ համագյուղացիները, նույնպես շատ շնորհակալ են Արագած Պապոյանից։ Մեծ հոգևոր արժեք է մեզ քրիստոնյա պահելու համար եւ կատարված է, որպեսզի ավելի ամրապնդվի հավատը առ Աստված։ Այս ամենը ոչ միայն մեր համար է, այլ բոլորիս։ Իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում Արագած Պապոյանին։ Աստված թող միշտ ժողովրդին օրհնի, ոնց որ պետք։ Օրվա միջոցառումներն ավարտվել են մշակույթի տամբակում կազմակերպված տոնական համերգային ծրագրով։ Երգն ու պարը խորհրդանշական օրվա եզրափակիչ շունչն էին, եւս մեկ անգամ ընդգծելով, որ համայնքի զարգացումը միայն շինարարությամբ չէ պայմանավորված, այլ նաեւ մշակութային ու հոգեվոր կյանքի շարունակական հարստացմամբ։ Մշակույթը այն կարևոր օղակն է, որով հնարավոր է այդ միասնությունը ապահովել, իսկ մեր համայնքի առջև դրված գլխավոր խնդիրը թերևս հենց այդ համագործակցությունն է եւ համայնքի համաչափ զարգացումը, որը կարծում եմ մենք ապահովում ենք։ Օրվա ուղերձը մեկն է, համայնքի զարգացումը հնարավոր է, երբ համատեղվում են համայնքի ղեկավարի հետևողական ու պատասխանատու աշխատանքը, բարերարի նվիրումն ու համայնքի միասնական կամքը, իսկ Ձիթանկովում վստահ են, այսօրը կդառնա գյուղի պատմության հիշարժան էջերից մեկը։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան, այսօր։